Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, եթերում օր լատվականի հիմնական թողարկումն է։ Թողարկումը սկսենք պաշտոնական լրահոսից։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպել է Provence-Alpes-Côte-d'Azur-ի տարածաշրջանային խորհրդի անդամների և նախագահ Renault Muselier-ի հետ։ Հանդիպումից հետո Renault Muselier-ն մի քանի գրառում է արել իր Twitter-ում։ Muselier-ն ընդգծել է, որ Արցախի պատվիրակության հետ հանդիպումը ցեղասպանությունների հիշատակման և դատապարտման միջազգային օրը շատ խորհրդանշական է։ Այս դաժան հանցագործության զոհդարձած ժողովրդի պաշտպանությունը եւ աջակցությունը մեր պարտքն է, նշել է նա։ Արցախի պատվիրակության հանդիպումների մասին այլ մանրամասներ Նինա Հայրապետյանը տեսանյութում իմի բերել։ Աշխատանքային IT շրջանակներում Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը դեկտեմբերի 9-ին Մարսելում մի շարք հանդիպումներ է ունեցել տեղի ղեկավար կազմի հետ։ Երկրի ղեկավարը առանձնազրույց է ունեցել Բյուժ-Դյուրոն դեպարտամենտի խորհրդի նախագահ Մարտին Վասալի հետ։ Այնուհետև հանդիպումը շարունակվել է լայն ֆորմատով դեպարտամենտի խորհրդի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այնուհետև տեղի է ունեցել հանդիպում Provence-Alpes-Côte-d'Azur-ի շրջանի նախագահ Renault Muselier-ի հետ։ Արայիկ Հարությունյանն ընդգծել է Ֆրանսիայի վարչական շրջանների հետ ունեցած փոխգործակցության ընդլայնման ու խորացման անհրաժեշտությունը։ Այդ համատեքստում նախագահ շնորհակալություն է հայտնել Provence-Alpes-Côte-d'Azur-ի շրջանային խորհրդին 2020 թվականի դեկտեմբերի 17-ին Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման մասին բանաձև ընդունելու համար, նշելով, որ դա շատ կարևոր և քաջալերող քայլ էր, ինչպես քաղաքական, այնպես էլ բարոյական տեսանկյուններից։ Հանդիպման ընթացքում կողմերը ստորագրել են համատեղ հռչակագիր, որում դատապարտվում է Արցախի և Հայաստանի հանդեպ Ադրբեջանի ագրեսիան և աջակցություն է հայտնում Արցախի ժողովրդի անկախտելի իրավունքներին, հատկապես ինքնորոշման իրավունքին։ Փաստաթղթում ընդգծվում է, որ Ղարաբաղյան հակամարտության միայն խաղաղ և բոլոր կողմերի շահերը հարգող կարգավորումն է կարող տարածաշրջանում խաղաղության, կայունության և բարգավաճման նոր էջ բացել։ Միաժամանակ կոչ է արվում միջազգային հանրությանը դատապարտելու Ադրբեջանին ռազմական հանցագործությունների, մարդու իրավունքների ոտնահարման, ինչպես նաև Ադրբեջանում քաղաքական բանտարկյալների ու ռազմագերիների ազատազրկման համար։ Նախագահ Հարությունյանի գլխավորած պատվիրակության հաջորդ հանդիպումը եղել է Մարսելի քաղաքապետ Բենո Ապայանի հետ։ Քննարկվել է Արցախի շրջանների ու համայնքների հետ ապակենտրոն համագործակցությանը վերաբերող հարցեր։ Քաղաքապետ Պայանը հավաստիացրել է, որ շարունակելու է գործադրել բոլոր հնարավոր ջանքերը Արցախին ուղված հումանիտար օժանդակության ծրագրերն ավելացնելու ուղղությամբ։ Հանդիպումներին մասնակցում էր նաև Մարսել քաղաքում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս բարերար Վարդան Սիրմաքեշը։ Աշխատանքային այցով Ֆրանսիայի Հանրապետությունում գտնվող Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը երեկ հանդիպել է Մարսելի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Ինչպես հայտնում են Արցախի նախագահի աշխատակազմից, հանդիպումը, որը կազմակերպել էր Ֆրանսահայ միությունների համակարգող խորհրդի Մարսելի տեղական կառույցը, տեղի է ունեցել Մարսելի Սրբոց թարգմանչած առաքելական մայր եկեղեցու վարչական կենտրոնում։ Երկրի ղեկավարը շնորհակալություն է հայտնել Մարսելի հայ համայնքին մշտապես Արցախի կողքին լինելու համար, նշելով, որ ֆրանսահայերն առանցքային դերակատարություն ունեն ֆրանսիական իշխանությունների հետ կապերի զարգացման հարցում։ Հանդիպման ընթացքում նախագահ Հարությունյանը նաև պատասխանել է ներկաներին հուզող հարցերին։ Այսօր մարդու հիմնարար իրավունքների անկախության հանրաքվեի և սահմանադրության օրն է։ 1991 թվականից սկսած այսօրն իր ուրույն տեղն է ունեցել արցախյան տոնացույցում, ավելի ուշ նաև պաշտոնապես։ Տարիների ընթացքում էլ օրվա տրամադրությունները խտացան։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովուրդն անկախ պետություն ունենալու իր իրավունքը հանրաքվեով ամրագրեց և իրացրեց Խորհրդային Միության պաշտոնական անկումից ընդամենը մի քանի օր առաջ, 1991 թվականի դեկտեմբերի 10-ին։ Համաձայն եք, որպեսզի հրճակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լինի անկախ պետություն հարցին, այո պատասխանեց քվեարկությանը մասնակցած քաղաքացիների ընդհանուր թվի 99.89%-ը, ավելի քան 108,000 մարդ։ Քվեարկությանը չմասնակցած քաղաքացիները հիմնականում այդ ժամանակ հայկական բնակավայրերում ապրող ադրբեջանցիներն էին։ Դրանով ըստ էության մենք որևէ երկրի նկատմամբ տարածքային հավակնություններ չենք արտահայտել, որևէ, ինչպես ասում են ժողովրդական խոսքով ասած, մեկի ունեցվածքի նկատմամբ աչք չենք տնկել, պարզապես մեզ բաժին հասած իրավունքի շրջանակում մենք աշխարհին ներկայացել ենք, որ մենք նույնպես իրավունք ունենք ԽՍՀՄ փլուզումից հետո ունենալ պետականություն։
Արցախցիներն ապագայի ընտրությունը կատարեցին կյանքի գնով։ Անկախությանն այո ասելուց հետո արդեն զենքով պիտի պաշտպանվեր այն, ինչն ի վերուստ մեռներ։ Անգամ քվեարկության օրը ադրբեջանական զինուժի կողմից անդադար հրետակոծվում են Ստեփանակերտ ու մյուս հայկական բնակավայրերը։ Այդ օրն ադրբեջանական գնդակոծության զոհ դարձավ 10 մարդ, 11 խաղաբնակիչ վիրավորվեց։ Ես հիշում եմ այդ օրը, օրինակ ռմբակոծվեց։ Քաղաքը ռմբակոծվեց այնուամենայնիվ ժողովուրդը չկանգնեց այդ դժվարությունները, հաղթահարեց և իր այոն ասաց, իր պետականությանը, իր անկախության ու ազատությանը։ Հանրաքվեին մասնակցեց գրանցված քաղաքացիների 82.2%-ը, այդ թվում նաև Գետաշենի ենթաշրջանի բնակիչները, նրանով իսկ իրավական տեսակետից ամրագրելով ենթաշրջանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմի մեջ մտնելը։ Անկախության հանրաքվեից 31 տարի անց օրվա խորհուրդը շարունակում է արդիական մնալ։ 2006 թվականի նույն օրը կրկին հանրաքվեով ընդունվեց Արցախի Հանրապետության սահմանադրությունը։ Դեկտեմբերի 10-ի խորհուրդը դեռ նշանակությունը հնարավոր չէ և չի կարելի թերագնահատել։ Կարեն Բեկարյանի համոզմամբ դեկտեմբերի 10-ը համայն հայության համար կամքի ու կյանքի խորհուրդ ունի։ Հենց կամքի ու կյանքի խորհուրդ ունի, որը հետո վերածվեց հաղթանակին։ Ադրբեջանի կողմից անձազարծած պատերազմում հաղթանակին և 94-ի զինադադարին, որովհետև դեկտեմբերի 10-ը ողջ աշխարհի համար, բոլոր ազգերի համար անցած իրենց ճանապարհի, իրենց ազատության ձեռքբերման, իրենց անկախության ձեռքբերման տրամաբանությամբ նույն ոգով արված կամքի դրսևորում էր Արցախի մեր հայրենակիցների կողմից։ Լույս թունելի վերջում հարթակի շրջանակում դեկտեմբերի 10 կամքի, կենքի, հաղթանակի խորհուրդ թեմայով Արցախի խորհրդարանի արդարություն խմբակցության հետ համատեղ Ստեփանակերտում կազմակերպված պանելային քննարկման մասնակիցների ասելիքը հենց այս ենթատեքստն ուներ։ Վերլուծաբան Կարեն Բեկարյանի խոսքով օրվա խորհուրդն այսօր էլ արդիական է, որովհետև քաղաքական ասպեկտներից բացի դեկտեմբերի 10-ը նաև իրավական ասպեկտները իր մեջ պարունակում։ Ժամանակին խորհրդային միության օրենսդրությամբ բոլոր նորմերին համապատասխան իրականացրած գործողություններ, քայլեր, որոնք արդյունքում բերեցին և իրենց ամփոփումը ստացան հանրաքվեով և ժողովրդի տվածքվեով։ Հիմա մենք որևէ կերպ ոչ մեկս իրավունքը չունենք սրանից մի կողմ քաշվելու, սրանից հրաժարվելու, նշաձողեր իջեցնելու, որովհետև սա ժողովրդական կամքի արտահայտումն էր իր տվածքվեով, իր ապագայի վերաբերյալ։ Ստեփանակերտում կայացել է նաև Կարեն Բեկարյանի ճոճանակ գրքի արցախյան շնորհանդեսը։ Հեղինակն է ընտրել, որ արցախյան հակամարտություն, 30 տարվա աղմուկն ու լռությունը, բանակցություններ և ոչ միայն գրքի շնորհանդեսը լինի Արցախում և հենց դեկտեմբերի 10-ին։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։ Դեկտեմբերի 10-ի արդիվ ուղերձը հղել Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը։ Անդրադառնալով օրվա խորհրդին, խորհրդարանի ղեկավարն ընդգծել է, որ դրա հիմքում եղած գաղափարները արդիական են նաև այսօր։ Արցախահայությունը հավատարիմ երկու հանրաքվեով արտահայտած իր ցանկությանն ու անփոփոխ դիրքորոշմանը այսօր էլ նույն վճռականությամբ ու նվիրվածությամբ պատրաստ է տեր կանգնելու և ամրապնդելու անկախ պետականության ձեռքբերած արժեքները ապրելու, շենացնելու և զարգացնելու բազմաթիվ կորուստների և զրկանքների գնով պահպանած պապենական հողը պայքարելու իր իրավունքի ինքնորոշման արդարացի լուսման համար Արցախի լիակատար ազատության մեր ժողովրդի ոտնահարված իրավունքների վերականգնման պայքարը ավարտված չէ, այն դեռ շարունակվում է։ Օրվա արդի Facebook-յան էջում գրառում է կատարել պետական նախարար Ռուբեն Վարդանյանը։ Որպես պետնախարար տարբեր առիթներով շփվել եմ Ստեփանակերտում և Արցախի այլ շրջաներում ապրող իմ հայրենակիցների հետ։ Գիտեմ, թե որքան անորոշություն, դառնություն ու ցավ կա արցախցիների սրտում, բայց ես նաև տեսել եմ նրանց համառությունը սեփական հողի վրա ապրելու համարձակտումը։ Արցախի հանդեպ սերն ու նվիրումը բարերով չես կարող բացատրել։ Դա տոկունության և չհանձնվելու ցուցիչ է, մասնավորապես ասված է Ռուբեն Վարդանյանի Facebook-յան գրառման մեջ։ Ես ձեր բոլորի հետ միասին պատրաստ եմ շարունակել այս բարձ ճանապարհը, որ ընտրել ենք 31 տարի առաջ այսօրը, փոխվելով, սխալները ուղղելով ու միասին խնդիրները լուծելով, մենք կկարողանանք փոխել մեր ներկան ու երաշխավորել ապագա Արցախի համար։ Արցախում ապրող շուրջ 30,000 երեխաներն արժանի են լուսավոր ու ապահով ապագա ունենալ, արժանի են վայելել խաղաղությունը և չարերեսվել նոր պատերազմի հետ, նրանք արժանի են մեծանալ ու ապրել ազատ, անկախ ու ժողովրդավար Արցախում։ Եկեք մեր գործով, նվիրումով ու միասնականությամբ նրանց համար երաշխավորենք այդ ապագան։
Օրվա արթիվ տեսահողեր զետարացել Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Գեգամ Ստեփանյանը դիմել է միջազգային մեծ ընտանիքին, խնդրելով կանխել նոր ցեղասպանությունը։ Արկա վկայությունները առավել քան բավարար են միջազգային համապատասխան մեխանիզմներ գործի դնելու համար։ Սա մեկ կամ մի քանի դերակատարների պատասխանատվության հարց չէ, սա ամբողջ միջազգային հանրության պատասխանատվության հարց է։ Ես ձեզնից անկողմնակալություն և համարձակություն եմ ակնկալում, ասվում է ուղերձում։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի համար օրը ոչ թե տոնական երանգներով, այլ ծանր աշխատանքի հերթական բաժնով է առանձնացել։ Ժամանակի հետ մարտահրավերները չեն պակասում։ Հակառակը ավելանում են նորերը, փոխվում, թարմանում Արցախի դեմ հարձակումների ուղղությունները, նաև վիրտուալ տիրույթում։ Կանխակալ վերաբերմունք և պահանջ չկիրառել Արցախի տեղանունները։ Բողոքի հերթական նոտան Ադրբեջանը հղել է պնդելով, որ պետք է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ամենօրյա տեղեկագրերում հայկական տեղանունները փոխարինվեն ադրբեջանական տարբերակներով։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանն այդ ամենը քարոշչության նոր դրսևորում է համարում։ Պատրվակ է, միանշանակ, ես չեմ կարծում, թե որևէ երկու տարի չբողոքելուց հետո միանգամից հիշեցին տեղանունները։ Եթե վերջին շրջանում ադրբեջանական կողմի վարքագիծը տեսնենք, ապա նրանք որևէ առիթ բաց չեն թողնում բողոքելու ռուսական խաղաղապահներից, սկսած ականների հետ կապված պատմությունը, թե իբր ռուսական կողմը թույլ է տվել, որ ականներ մտցնեն կամ զենքինամթերք մտցվի Արցախի տարածք։ Հակադարձելով Ադրբեջանին, ռուսական խաղաղապահ զորակազմը տարակուսանք էր հայտնել այդ ձևակերպումների առնչությամբ։ Ադրբեջանական այս օրինակ սադրանքը ըստ պաշտպանի խաղաղապահների գործունեությունը եւս մեկ անգամ ստվերելու նպատակ է հետապնդում։ Եթե ուսումնասիրենք ադրբեջանական մեդիատիրույթը, որքան մենք մոտենում ենք 2025 թվականի մանդատի, ռուսական խաղաղապահների մանդատի, այսպես ասած, առաջին ժամկետի վերջնաժամկետին, տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը փորձում է այդ բողոքների, դժգոհությունների ֆոնը ապահովել, որ 25 թվականին ուղղակի կան ասի, որ այլևս չենք ուզում երկարաձգել։ Կարծում եմ, ինչ որ առումով դրա համար է հողը նախապատրաստվում։ Google Maps-ից հայկական տեղանունները ջնջելու և ադրբեջանական տեղանուններով փոխարինելու գործընթացը մշտապես է եղել, սակայն 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանը նպատակաուղված գործողությունների շարք է սկսել, ընդհուպ պաշտոնապես դիմելով Google ընկերությանը։ Հայկական կողմի արձագանքը չի ուշացել։ Բավականին հիմնավոր կերպով ընկերությանը ներկայացրել ենք, թե որն է այն հիմնական պատճառը, որ մենք պնդում ենք, որ տեղանունները պետք է մնան։ Եվ ստացել ենք պատասխան, որ ընկերությունը պահպանում է երկու կողմերին կարծիքը հաշվի առնելու դիրքորոշումը և որևէ փոփոխություն չի անելու, որը որ չարտահայտի իրականությունը։ Տարբեր հակամարտությունների պարագայում հենց այդ մեթոդն է կիրառվում, երբ երկու կողմերի լեզուներով է նշվում։ Նույն եթե Կոսովոյի պարագայում նայենք, սերբերենը նշված և նաև ալբաներեն անվանումներն է նշված այդ տեղանունների։ Այլեպատկերը Yandex համակարգի քարտեզներում։ Հայկական տեղանունները շարունակում են մնալ ադրբեջանական ձևակերպումներով, ինչը ըստ Գեգամ Ստեփանյանի անընդունելի է։ Սփյուռքյան մի շարք կառույցներ շարունակում են աշխատել համացանցային քարտեզներում հայկական տեղանունները պահպանելու ուղղությամբ, տալով դրա իրավական պատճառաբանություններն ու հիմնավորումները։ Կան նման նշումներ, որոնք վերացել են այդ կատարված աշխատանքից հետո, բայց դա մշտական աշխատանք է, մենք ճնջում ենք, իրենք ավելացնում են, դա անհատական մակարդակում կատարվող միջամտություններ են, այսինքն դա մեծ հաշվով Google-ի ադմինիստրացիայի հետ կապ չունի և Արցախում էլ, հայերն էլ անհատապես տրանսնետ բողոքարկելով կարող են հանել այդ նշումները։ Արգելափակումների մի ամբողջ շարք էլ վերաբերում է Արցախի հերոս, Հայաստանի ազգային հերոս Մոնթեմելքոնյանի և ռազմական քաղաքական գործիչ Գարեգին Նժդեհի լուսանկարները Facebook սոցիալական ցանցում տեղադրելուն։ Օգտատիրոջ հաշիվը արգելափակվում է և կիրառվում են որոշակի սահմանափակումներ։ Սա միանշանակ համարում ենք շատ խիստ ոտնձգություն խոսքի ազատությանը և կարծիքի ազատությանը, կարծիքի արտահայտման ազատությանը։ Ես իհարկե կարծում եմ, որ գործընթացը մի կողմից ավտոմատացվել է արդեն Facebook-ի կողմից և նկատելով նման անվանումները միանգամից հնարավոր է, որ արգելափակեն, բայց նաև ադրբեջանցիները շատ ակտիվ աշխատում են, տարբեր գերատեսչություններ, նաև Հայաստանի Հանրապետությունից նամակներ այս ուղղությամբ Facebook-ին ուղղել են և բանակցում են, և մենք ևս պատրաստվում ենք բողոք նամակ ուղարկել Facebook-ին։
Առնվազն հակահայկական քաղաքականության նման դրսևորումները Ադրբեջանը մշտապես կիրառում է տեղեկատվական դաշտում։ Մարդու իրավունքների միջազգային օրը պաշտպանի աշխատակազմում ահազանգում են հերթական անգամ։ Արցախի ժողովրդի իրավունքների դեմ Ադրբեջանը ոտնցկություններ է իրականացնում ամեն օր։ Անիա Վանեսյան, Դավիթ Հակոբյան, Օրլատվական։ Արցախի դեմ պատերազմում Ադրբեջանի կողմից ֆոսֆորական զենք օգտագործելու փաստերը հաստատվելու արդիվ իր Facebook-յան էջում գրառում է կատարել Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Փորձակնության արդյունքները անառարկելի վկայություն են այն բանի, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանը գործել է պատերազմական հանցագործություններ, անտեսելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերն ու դրանցով ստանձնած պարտավորությունները։ Գրել է Գեգամ Ստեփանյանը եւ հիշեցրել, որ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի կողմից կատարված փաստահավաք աշխատանքների շրջանակում հայտնաբերվել ու հետազոտվել են ենթադրաբար ֆոսֆորային զենքի կիրառության մասին վկայող մի շարք տեսանյութեր, արցախյան և հայաստանյան բուժհաստատություններում բուժօգնություն են ստացել տարբեր աստիճանի քիմիական արվածքներով զինվորականներ։ Միջազգային հանրությունը իրավունք չունի անտեսելու աղաղակող այն փաստերը, որոնք վկայում են Ադրբեջանի հանցավոր նպատակների և գործողությունների մասին և հավատալ ադրբեջանական կեղծ և անհիմն, այսպես ասած, երաշխիք խոստումներին, նշել է նա։ Թեմայի վերաբերյալ շատ ենք խոսել, դեռևս պատերազմի օրերին, պատերազմից անմիջապես հետո ընկած ժամանակահատվածում, ոչ միայն մենք, այլ նաև մեր գործընկերները, Հայ Իրավաբանների Միությունը, ԱՄՆ-ի CFTJ-ի կազմակերպությունը, բոլորը այս ուղղությամբ աշխատել են վկայություններ և փաստեր հավաքագրելու համար։ Եվ այն, ինչ որ այսօր փորձագիտական եզրակացությամբ ունենք, սա շատ կարևոր է մեզ համար, նաև դատական ատյաններում հետագայում որպես ապացույց օգտագործելու համար, որովհետև գիտեք, եթե խոսում ես կամ հայտարարում ես կամ անգամ տեսանյութն ես տրամադրում, բայց փաստական հիմքը բազատ այդքան էլ ուժեղ չի, ապա շատ դժվար է հասնել հաջողության և արդյունքի, և ունենալով նման ապացույցներ միանշանակ շատ ավելի հաջողելու ենք մեր դատական ատյաններում մեր գործերը, քան մինչև դա։ Միանշանակ օգտագործվելու է միջազգային հարթակում, արդեն իսկ մեր ուրեմն մարդու իրավունքների եվրոպական դատարանում և ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանում գործի քննության շրջանակներում արդեն իսկ պատրաստում ենք նյութեր, որ անպայման այդ նյութերը գծվելու են ընթացող դատավարությունների։ Իրավագիտակից հասարակության ամրապնդումը սկսվում է դպրոցական նստարանից, համոզված են Արցախի պետական համալսարանի իրավաբանները։ Այս համոզմունքին հավատարիմ արդեն հերթական տարին է, դեկտեմբերի 10-ին ընթարաջ հանդիպումների շարք են սկսում հանրակրթական հաստատություններում։ Այս տարի աշխարհագրությունն ընդլայնել են։ Դեկտեմբերի 10-ի կապակցությամբ Արցախի պետական համալսարանի իրավունքի ամբիոնի նախաձեռնությամբ Մայրբուհի իրավագիտություն մասնագիտությամբ սովորող երկրորդ կուրսի մի խումբ ուսանողներ հանդիպումներ են ունեցել Ստեփանակերտի համար 8-ավագ դպրոցի 8-ից 9-րդ դասարանների աշակերտների հետ։ Ներկայացրել են սահմանադրության կարևորությունն ու անհրաժեշտությունը, հիմնական դրույթները։ Ներկայացնում ենք ամենամաչելի լեզվով, քանի որ նրանք չունեն իրավաբանական գիտելիքներ, բայց նրանք ունեն մեծ հետաքրքրություն դրանք յուրացնելու համար։ Նույնիսկ դասընթացի ընթացքում որոշ մարդիկ իրենց մասնագիտական կողմնորոշումը փոխեցին և ասեցին կդառնանք իրավաբան, ներկայացրեցինք պետության համար կարևորագույն նշանակություն ունեցող պետական խորհրդանիշները, որ ներկա զինանշանը դրոշը, որի հանդեպ մեծ հետաքրքրություն ցուցաբերեցին։ Արցախի պետական համալսարանի իրավունքի ամբիոնի վարիչ Տաթևի Գևորքյանի խոսքով արդեն ավանդական դարձած այս նախաձեռնության նպատակն աշակերտների շրջանում իրավագիտակության մակարդակի բարձրացումն է, իրավական մշակույթի ձևավորումը, որը հետագայում մեծ դեր է ունենալու ինչպես յուրաքանչյուրի կյանքում, այնպես էլ իրավական պետության ձևավորման և կայացման հարցում։ Մասնակցում են երկրորդ կուրսի ուսանողները, այսինքն ովքեր արդեն ավարտել են կրթական ծրագիրը սահմանադրական իրավունք առարկայից, այս կիսամյակում ավարտում են, տիրապետում են լիարժեք սահմանադրական իրավունքին և կարող են ներկայացնել այն բոլոր հիմնական դրույթները, որոնք հետաքրքիր են և պետք է իմանան աշակերտները։ Մեր իրավագիտակից հասարակության հիմնական գլխավոր բաղադրատարը հենց աշակերտներն են հանդիսանում, դրա համար կարևորում ենք վաղ հասակից նրանց իրավագիտակցական մակարդակի հատկանիշների ձևավորմանը։ Հաշվի առնելով հետ պատերազմյան շրջանում ստեղծված իրավիճակը, պետք է դպրոցահասակների մեջ ամրապնդել միտքը, որ միշտ պետք է պայքարել, պետք է ամուր պահել այն ամենը, ինչը մերն է։ Ըստ Տաթևի Գևորքյանի, սա ևս հանդիսանում է իրավագիտակից հասարակության հիմնական տարրերից մեկը։
Սահմանադրությունը շատ կարևոր է եւ շատ հետաքրքիր թեմա է, կարևոր է նրանով, որ պետք է ամեն անձ կարողանա իրեն պաշտպանել, իմանալով իր օրենքները ըստ սահմանադրության։ Օրենք պետք է մեզ պաշտպանելու համար, դրանք մեզ օրենսեցին մեր իրավունքները, պարտականությունները։ Մենք եւ այսօր մենք կշարժվենք, այսօր եւ ընդմիշտ կշարժվենք օրենքի ուժով։ Դեկտեմբերի 10-ի արդիվ Արցախի պետական համալսարանի իրավունքի ամբիոնի ներկայացուցիչներն առաջին անգամ դասընթացներ են կազմակերպել նաև մի շարք գյուղական համայնքների դպրոցներում։ Վստահեցնում են, բողոք դպրոց համագործակցության շրջանակում նմամիջոցառումները շարունակական կլինեն։ Գենադե Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը նախաձեռնել է ինտելեկտուալ խաղմրցույթ նվիրված Արցախի Հանրապետության Սահմանադրության Անկախության Հանրաքվեի և Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրվան։ Մասնակցել են հանրակրթական դպրոցների 8-ից 9-րդ դասարանների աշակերտները, ինչպես նաև Ստեփանակերտից, այնպես էլ Արցախի շրջաններից։ Խաղին ընդգրկված էր 14 թիմ, մրցույթը բաղկացած էր 3 փուլից, յուրաքանչյուր փուլում 12 հարց՝ Արցախյան շարժման, Անկախության հռչակագրի և Հանրաքվեի, Մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների, ինչպես նաև Արցախի Հանրապետության համանդրության վերաբերյալ։ Շուրջ 2 ժամ տևած ինտելեկտուալ պայքարում 3-րդ մրցանակային տեղը զբաղեցրել է Անտոնիո Արշլան հայ-իտալական կրթահամալիրի թիմը։ 2-րդ հորիզոնականը Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան կրթօջախի սաներն են զբաղեցրել։ 36 հնարավորից վաստակելով 26 միավոր խաղի հաղթող են ճանաչվել Ստեփանակերտի համար 6 դպրոցի աշակերտները։ Ինտելեկտուալ խաղը այս տարի առաջին անգամ են կազմակերպում, նախորդ տարի նույն առիթով կազմակերպել ենք սեմինար քնարկում ուսանողության համար, տպավորված են, որովհետև բավականին լավ արդյունքներ են ցուցաբերվել գրեթե բոլոր թիմերի կողմից, և սա խոսում է այն մասին, որ դպրոցներում ուշադրության կենտրոնում է գտնվում հասարակագիտություն առարկան, Արցախի Հանրապետության Սահմանադրության օրենքներն ընդհանուր առմամբ իրավագիտակցությունը գտնվում է բավականին լավ մակարդակի վրա, բայց աշխատանքներ պետք է շարունակաբար տանենք ավելի բարձրացնելու համար։ Թողարկումը բարի լուրով ավարտենք։ Դեկտեմբերի 7-ին սննդային թունավորում ախտորոշմամբ հոսպիտալացված անչափահաս քաղաքացիները դուրս են գրվել։ Այս մասին լրատվամիջոցների հետ զրույցում ասել է Արցախի Հանրապետության առողջապահության նախարարի պաշտոնակատար Արթուր Օհանջանյանը։ Նա նշել է, որ 32 թունավորված քաղաքացիներից հոսպիտալացվել են 2-ը։ Նրանք բոլորը ստացել են անհրաժեշտ բուժօգնություն, կազդուրվելուց հետո դուրս գալ վեր։ Այսօրվա համար այսքան ենք նախատեսել, ձեզ բարի գիշեր եմ ախտում, մնացեք խաղաղությամբ։